Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, Կիրակի այսօր եւ այսօր հոգեվոր թեմայով մի փոքր ուզում եմ խոսել։ Ճիշտն ասած պատրաստված չեմ, ես հիմա ինչ որ անում եմ, էսի կոչվում է քայլ հավատքով, քանի որ ես ոչ մի բան չեմ պատրաստել որ ձեզ հետ խոսել, բայց եկել եմ, որովհետեւ պետք է այստեղ լինեմ այս ժամին։ Առավոտից ճիշտ ասած որ մտածում եմ ինչից կարելի է խոսալ, առավոտ շատ ուշ եմ հելել, դրա համար էլ երկար ժամանակ չեմ ունեցել մտածելու։ Աստված ինձ անդադ ասում է եղբայրական սիրո մասին խոսալ ու աստվածային սիրո մասին։ Դրանց էլ մենք հիմա կխոսանք, բայց միջև էդի ուզում եմ երկու հայտարարություն անել, որպեսզի բոլորը լսեն։ Իմ էջում կարող եք գտնել Ֆրանսիայում այսօր եղել են ուրեմն աջակցության Հայաստան աջակցության ցույց, Ադրբեջանի դեմ ցույց, Ֆրանսիայում են եղել, ուրեմն Հոլանդիայում, Գերմանիայում, երեքն էլ կան իմեջում, Գերմանիայինը չկա, եթե կա ունեք լինկը Գերմանիայի ցույցի ուղարկեք ինձ, դնեմ։ Լեհաստանում էլ մոմավառություն է եղել, ուրեմն այդ զինվորների համար, ուրեմն դրա նկարներն էլ կա իմեջում։ Այսօր Վաշինգտոնում էր, ուրեմն ցույց ադրբեջանցիների դեմ, այնտեղ արդեն կոնֆլիկտային իրավիճակ էր ստեղծվել, ANC-ն էր անողը, ուրեմն էլի կա իմեջում, էդի դրած, իսկ վաղը երկուշաբթի Լոս Անջելեսում կա այդպիսի ցույց։ Ուրեմն առավոտյան ժամը 5-ին Արցախի փողոցից ավտոերթ դեպի Ադրբեջանի բանը դեսպանատունը եւ ժամը 10-ին դեսպանատան մոտ ուրեմն ցույց կա։ Վաղը ժամը 9-ին առավոտյան ավտոերթ Արցախի պուրակից, Արցախի մոտից միջև դեսպանատուն։ Ասեմ որ քանի որ ես երթերը գիտեմ ինչքան բազմամարդ են լինում, շատ են լինում, երևի թե չկարողանաք մտնեք Արցախի պուրակ, խնդիր չէ, գտեք հայկական մեքենաներ, ուղակի կանգնեք մոտը եւ հետո ավտոշարությունով ուղակի կառաջնորդվեք ու կգնաք։ Ժամը 10-ին, եթե չեք կարող երթին մասնակցել, ժամը 10-ին դեսպանության, ուրեմն դեսպանատան մոտ կա ուրեմն ցույցը, ընդդեմ Ադրբեջանի դեսպանության մոտ։ Հասցեն հիմա չեմ հիշում, բայց ես ոնց որտեղ ասել էի, Ադրբեջանի կոնսուլետ խփեք, կբերի Վիլշերի վրայա։ Ուրեմն այդտեղ է լինելու ժամը 10-ին։ Համեք էլ երիտասարդների մի խումբ, ես չգիտեմ ովքեր են կազմակերպիչները, ինձ ուղղակի տեղյակ պահեցին, որ լինելու է նաև հուլիսի 22-ին 3-ին ժամը City Hall-ի մոտ հավաքվելու են, հետո երթով գնալու են դեպի հայկական դեսպանատուն եւ հայկական դեսպանատան մոտ լինելու է մոմավառություն էլի ուրեմն զինվորների համար։ Էսի այդ հայտարարությունների մասով։ Ու ուզում եմ կիսվեմ ձեր հետ իմ հպարտությունը, որ ես ապրեցի, տեսնելով այն սերը, այն պատրիոտիզմը, որ ցույց տվեցին Ռուսաստանի հայությունը։ Ես ուղակի հպարտ եմ, բրավո ձեզ, մալլացի, ոնց որ ասում են ռուսերենով, ապրեք դուք։ Այն որ ասում են Ռուսաստանի հայությունը, այդ սփյուռքը, այդ համայնքը միասնական չի եւ այլն, դուք ապացուցեցիք հակառակը, բրավո ձեզ։ Ուրեմն մի բան եմ ուզում ասեմ։ Ես իմացա, որ ծիրանը վաճառվել է ոչ միայն Մոսկվայում, այլ նաև վերցրել տարել են տարբեր Ռուսաստանի տարբեր տեղեր եւ այնտեղ են ուրեմն մարդիկ կարողացել առնեն այդ ծիրանը։ Էդի ուղակի ողջունելի է։ Ես գիտեմ մարդկանց, որ 200 կիլոմետր քշել են, եկել են, որ այդ ծիրանը առնեն։ Մարդիկ, ովքեր ամբողջ գիշեր քշել են, որ առավոտը գան ու հերթ կանգնեն այդտեղ ծիրան առնեն։ Դա ձեզ ինչ որ բան չի ասում։ Ինձ ասում է, որ դա աստվածային սեր է, բոլորի մեջ։ Այն աստվածային եղբայրական են սերը, որ այսօր կա, որ այսօր մենք զգում ենք, դա բնական չի, դա գերբնական է։ Եվ վերջին ժամանակները հատկապես շատ ընդգծված արտահայտվում է։ Դա պետք է որ մի բան ասի ձեզ, որ Աստծո միասնական սերը, Աստծո սերը, եղբայրական սերը բոլորիս մեջ դրվել է ի վերուստ եւ դրվել է նպատակով։ Ու գիտեք, որ այդ սերը ձեր սրտում դրված ունի ամսաթիվ։ Դուք կարաք հիշեք, թե դա երբ է եղել։ Եթե ուշադիր մտածեք,
կարաք հիշեք։ Օրինակ իմ կյանքում ես կարամ ասեմ դա երբ ա եղել։ Շատերիդ համար զարմանալի կթվա, եթե ասեմ, որ զարմանալի չի թվա, եթե ասեմ, որ միշտ եմ ես սիրել իմ հայրենիքը, միշտ դպրոցում երգել եմ հայրենիքի մասին, հսկա երկիր է Հայաստանը մեր, արտասանել եմ, ես հիշում եմ ցույցերի ժամանակ 88 թվականներին, փոքր երեխա ես, իմ պապիկս ինձ տարավ 89-ն է, շարժումի ժամանակ, ներողություն, այդ նոր տարին էր, նոր տարվա առողություն էր հրապարակում, Պապիկս ինձ տարավ այնտեղ մի հատ մեծ պրիզ կար, Չիբուրաշկեն։ Այն ժամանակ Չիբուրաշկեն լավ բան էր, էլի, հետո դարավ բան։ Չիբուրաշկա մեծ պրիզ կար, ու ձմեռ պապին կանչում էր, ով լավ արտասաներ երգեր, այդ մեծ պրիզը պիտի տային այդ բանին, երեխուն։ Իմ կոմունիստ պապիկս, այդքան հայրենասեր էր, ինձ առաջ բրթելով տարավ դեպի բեմ, ուսերի վրա դրած, ես հիշում եմ այդ ներողություն, Եվ ես կանգնեցի ու արտասանեցի Արցախ բանաստեղծությունը։ Հիշում եք այդ ինչ հևք ու հնար ունես, այդ ինչ երգ ու քնար ունես, քեզ մեկ անգամ տեսնողն ասես, քոնն է դառնում քո որդու պես։ Արցախի մասին էր այդ բանաստեղծությունը։ Եվ ամբողջ հրապարակին գոնե մարդկանց ում ես տեսնում եմ լաց եղան։ Եվ այդ Չիբուրաշկա պրիզ ինձ տվեցին այդ ժամանակ։ Ես այդ ժամանակ հասկացա, որ ինչ որ բան կա այդ հայրենասիրության մեջ, որ դեռ ես պիտի տեսնեմ, ճաշակեմ։ Անցան տարիներ դե բնական Ամերիկա ես գալիս, ուրիշ երկիր ես գնում, արդեն ուրիշ լեզու, ուրիշ կուլտուրա, ուրիշ ընկերներ, ամեն ինչ օտար, ու կտրվում ես մի պահ, ամեն ինչից։ Ճիշտ է, հետաքրքրվում ես, օգնում ես Հայաստանից ինչքան կարող ես, բայց այն չես։ Գիտեք իմ մեջ այդ ամսաթիվը երբ դրվեց այդ Աստծո սերը։ 2016 թվականի ապրիլի 2-ին։ Մինչ այդ ես շատ փակ մարդ էի, իմ Facebook-ը ընդհանրապես բիզնես էջ էր։ Ես մեկ Հայաստանին օգնում էի, համահայկական հիմնադրամներին ես ուրեմն օգնում էի, բայց այն սերը, որ իմ մեջ հիմա կա, դրվեց 2016 թվականի ապրիլի 2-ին։ Երբ որ լսեցինք բոլորը Սփյուռքում մեղված համբյուտերների առաջ, ես էլ լսեցի զոհերի մասին եւ տեսա այդ սգացող ժողովրդին, իմ մեջ ինչ որ բան կատարվեց այդ օրը։ Ոնց որ իմ հոգին փշուր եղավ այդ պահին։ Ու հիմա ես համոզված եմ, որ բոլորդ որ լսում եք զինվորների մահ կամ ինչ որ մի վատ բան որ լինում է Հայաստանի հետ, ձեր հոգին մի տեսակ ալեկոծվում է, մի տեսակ փշրվում է։ Դա աստվածային զգացողություն է, դա գերբնական է, դա մարդկային չի։ Ես հիշում եմ, որ ես ծնկի իջա իմ հյուրասենյակում ու նենց սկսեցի աղոթել ու ես ինքս զարմացա, թե ով է իմ մեջ աղոթում, որովհետև այն տեսակ աղոթք, որ իմ մեջից դուրս էր գալիս, այն առոգանությամբ, այն խոսքերով, եթե իմ միտքը այդ պահին մտածում է, թե ով այն մեջ աղոթում, ուստի այդ աղոթքը իմ մտքից չէր, դա ես չէի, դա Աստված էր իմ մեջ, որ աղոթք էր բարձրացնում, Սուրբ Հոգին առ Աստված։ Եվ այդ աղոթքի մեջ ես ասել եմ այդ բառերը, ես շատ լավ եմ հիշում, Տեր իմ ազգից հանի լիդերներ, բարձրացրու նրանց բեմահարթակ, Եվ թող իմ ազգին առաջնորդեն դեպի զորավոր Հայաստան, ազատեն այս չարիքից, վերջացվի կանգ առնես պատերազմը։ Եվ այդ ժամանակ ես նաև ասեցի, ու եթե պետք եղավ, որ ինձ օգտագործես քո ծրագրերի մեջ, ես պատրաստ եմ։ Այն որ ասում են զգուշեղի ինչ ես ասում, որովհետև կարող է դրանք իրականանան, այդ պահն եղավ։ Ու հենց այդ պահին իմ մեջ շատ բան փոխվեց, հենց այդ օրը։ Ինչպես տեսնում եք, աղոթքը հենց այդպես էլ իրականացավ։ Ես դրա համար եմ ասում, սա Աստծո ծրագիրն է։ Ես համոզված եմ, որ այդպիսի աղոթքներ բարձրացել են բոլոր community-ներից, աշխարհի բոլոր ծայրերից եւ Հայաստանի բոլոր մարզերից եւ Արցախից։ Եվ միավորված այդ աղոթքն էր, որ բերեց ռեզուլտատներ։ Այն ինչ որ մենք տեսնում ենք 2016 թվականից մինչև հիմա, սա ծրագիր է, որ բացվում է ձեր առաջ Աստծո ծրագիրը։ Իմ մեջ այդ ժամանակ անենց մի հատ սեր դրվեց, որ ես ուզեմ թե չուզեմ, ես չեմ կարող դա չանել։ Ինչ շատերն են ասում, այսքան հալածվում, այս քո մասին, այսքան բաներ են գրում, այսքան սուտ ապատեղեկատվություն են տարածում, հենա էլի, տարածել են։
Ինչ ասես ասում են, որովհետև Մալյանին ասել եմ կամուֆլյաժի զուր չէր հագե, Մալյանական մեքենան դրվել է գործի իմ դեմ։ Ու շատերն են ասում, քեզ պետք է։ Գիտեք, ես պրոստը չեմ կարա չանեմ։ Դա իմ մեջ է դրված։ Դա արդեն իմ DNA-ի մեջ է։ Իմ էության մեջ է, իմ մտքի, իմ սրտի, իմ հոգու մեջ է։ Ես դա եմ։ Ես եթե չանեմ այս ամենը, ես կդադարեմ ես լինելուց։ Ու ես համոզված եմ, որ դուք էլ եք նույնպես զգում, շատերը ձեզանից, որ այդ սերը ձեր մեջ կրող եք դարձել, այդ ճրակն եք դարձել, Աստծո լույսը ձեր մեջ ճրակի պես կրողը։ Ես հիշում եմ, որ եթե ինձ միջև 2016 թվականը, ապրիլի 2-ից առաջ հարցնեին, որտեղ կուզենաս գնաս ճանապարհես, ես ցուցակ կգրեի եւ Հայաստանը դրա վերջին տեղը կլիներ։ Որովհետև ես հիասթափված էի դուրս եկել Հայաստանից։ Ինձ համալսարանից վճարը չտալու համար 4-րդ կուրսից դուրս հանեցին։ Մի տարի էր մնում որ ավարտեի։ Բիզնեսս խլեցին։ Շատ ռեկետներով վիրավորեցին։ Ինձանից խլեցին հույսը լավ ապագայի, լավ ինձնով ինչ որ բան հասնելու։ Ինձանց խլեցին իմ հույսը, իմ հավատը ապագայի նկատմամբ։ Ես համոզված եմ, որ լիքը երիտասարդներ հիմա հասկանում են ես ինչ եմ ասում։ Եվ ես թողած հիասթափված եկա, չուզենալով եկա Ամերիկա։ Եվ Հայաստան չէի ուզում վերադառնալ, դրա համար ես 14 տարի Հայաստան չէի եկել 2016 թվականից առաջ։ 2016 թվականին ապրիլից հետո, երբ որ այդ սերի մեջ դրվեց, ես կանչ լսեցի Աստծո, որ ասեց գնա Հայաստան։ Ես տոմսս առա, բոլորին ասեցի, որ ես մենակս գնում եմ Հայաստան, ինձ թող ոչ մեկ չդիմավորի ու չճանապարհի, նստեցի տաքսի եւ գնացի Հայաստան։ Եվ Հայաստանում շատեր անակնկալի եկան, ես բոլորին անակնկալ էի այցելում, որովհետև չգիտեին, որ ես եկել էի Հայաստան, 14 տարի հետո։ Այդ ապրումները, այդ սերը, այդ որ ես չպատմեմ դրա մասին, ցանկացած սփյուռքայի դազգում արդեն, այդ հողի վրա որ քայլում ես, մանկությանը, փողոցները, շենքերը, ու ոնց որ ամեն ինչ, որ առաջ այդքան մեծ էր թվում, այնքան փոքր է թվում արդեն։ Փոքրիկ մի երկիր, փոքրիկ մի մանկություն։ Եվ ես շատ անծանոթ մարդկանց հետ էի շփվում, շատ։ Նստում էի տաքսի քաղաքի կենտրոնից, ասում էի քշի Զեյթուն։ Եվ խոսում էի տաքսիստների հետ, Զեյթունում իրանց իջնում էի այդ տաքսուց, ուրիշ տաքսի է նստում, ասում էի քշի Կոմիտաս, հետո Քանաքեռ։ Ու սենց զրուցում էի բոլորի հետ։ Գնում էի Կասկադ, մարդկանց տեսնում էի նստած տատիկներ, գնում էի սկսում էի խոսել նրանց հետ, հայացներ բակերում նստած տատիկների հետ։ Ես սկսում էի մարդկանց հետ, ես էլ չգիտեի ինչ եմ անում։ Ինձ Աստված ասել էր գնա Հայաստան, ես գնացել էի։ Ինձ Աստված ասում է գնա, ես գնում եմ, արի ես գալիս եմ։ Ես էլ շատ ժամանակ դուք շատ բան կանեք ու չեք հասկանա ինչի եք անում, բայց դա Աստված գործում է ձեր մեջ։ Հետո ես հիշում եմ ինձ Կասկադում նստած աստիճանների վրա, նայում ես քաղաքը, գեղեցկություն, նայում ես արև մայրամուտը, այնքան սիրուն, ու ես հմայված նայում եմ ու ասում եմ, այս քաղաքը դեռ ցավ ունի, այս երկիրը դեռ ցավ ունի, ու այդ ցավի անունը բռնատիրական իշխանություն է, բռնություն գործադրող ոստիկանություն։ Ու ես հիշում եմ, որ ես նստած լացում ու ասում էի, ինչի համար Տեր Աստված, ինչի այս գեղեցկությունը չպիտի լիարժեք վայելես, քանի որ գիտես, որ ցավ կա այս քաղաքում։ Ու այդ ժամանակ Աստված ինձ ասեց իմ մտքի մեջ, ես ինքան լավ եմ հիշում այս խոսակցությունը, ինձ ասեց, տեսնում ես մարդկանց անհույսությունը, տեսնում ես, որ մարդիկ չունեն հույս, տեսնում ես, որ նրանք չունեն հավատք, հիշում ես քեզ, երբ որ Հայաստանից գնացիր այդ նույն զգացմունքներով, ով պիտի նրանց պատմի իմ մասին, ով պիտի ասի, որ ես այստեղ եմ, ու ոնց որ այն ժամանակ Ադամին էի կանչում, պարտեզում, Ադամ, ուր ես դու, որտեղ ես թաքնվում, այդպես ես հիմա Հայաստանում կանչում եմ, Հայաստան, հայեր, ուր եք դուք, որտեղ եք թաքնվում։ Ով պիտի նրանց պատմի ծրագրերի մասին, որ ես ունեմ նրանց հետ, որ պիտի անեմ, որ պիտի զորացնեմ ու բարձրացնեմ,
Ով պիտի նրանց պատմիմ սիրո մասին, որ ես ունեմ, ու որ բոլորից սրտերի մեջ պիտի վառեմ։ Ես ասեցի ես կանեմ։ Ու եկա հունիս ամսից ես սկսեցի բլոգ անել, որովհետև ինչ որ տեղից պիտի ինչ որ մեկը մի բան սկսեր։ Եվ դրա այդ պատմությունը շարունակվեց, ու այդ Աստծո միասնականությունն ու այդ սերը ոչ միայն իմ մեջ վառվեց, այլ դուք դարձաք Աստծո սերը ու կրակ Աստծո լույսը ձեր մեջ կրող ջահակիրներ, ջահեր։ Եվ զարմանալի չի բնավ, այն սերը, որ դուք հիմա տեսնում եք եւ Սփյուռքի մեջ վառվող եւ Հայաստանի եւ Արցախի։ Այդ սերը ունի մի անուն՝ Աստված։ Աստված ինքն ասեց ես սեր եմ։ Ոնց որ դուք ներկայանում եք, ասում եք ես հայ եմ։ Տալիս եք ձեր անունը ու ասում եք ես հայ եմ, իմ ազգությունս հայ է։ Նույնն էլ երբ որ Աստված ներկայանում ասում է ես սեր եմ։ Ինքը ներկայացնում է իր բնույթը, ով է ինքը։ Ինքը ոչ թե սեր տվող է միայն, այլ նաև ինքը այդ սերն է, որ հիմա կա ձեր մեջ։ Ու Աստվածաշունչը լիքն է եղբայրասիրության մասին հատվածներով, որ մենք պիտի սիրենք իրար։ Կարդամ մեկը, հա։ Օրինակ Հովհաննես 15:13-ի մեջ ասում է. ավելի մեծ սեր ոչ ոք չունի, քան այն, որ մեկը իր կյանքը կտա իր բարեկամների համար։ Այն սերը, որ այսօր զինվորներն են ցուցաբերում, են հերոսության դիմաց, հայրենիքի հանդեպ, մեր հանդեպ, հարազատների հանդեպ այդ սերը, ազգի հանդեպ այդ սերը, որ ցույց են տալիս, Աստվածաշնչյանը, դա Աստծուց է բխում։ Հիսուս Քրիստոս ինքը չէ անձնազոհ եղավ, խաչվեց մեզ համար։ Ու այն մարդիկ, ովքեր նույն բանն են անում ազգի համար, իրանց մեջ կրում են Հիսուսին եւ այդ սերը, որ նա ուներ։ 3 տեսակի սեր գոյություն ունի։ Առաջինը կոչվում է եթե։ Ես քեզ կսիրեմ, եթե դու այս բանը անես։ Եթե դու դառնաս այսպիսին, ինչպիսին որ ես ուզում եմ քեզ տեսնեմ։ Ու էլի շատ եթեներ կա, դուք կարաք դնեք այդ եթեները։ Երկրորդը կոչվում է որովհետև։ Ես քեզ սիրում եմ, որովհետև դու ունես փող։ Ես քեզ սիրում եմ, որովհետև դու խելացի ես։ Ես քեզ սիրում եմ, որովհետև դու գեղեցիկ ես, փառք ունես եւ այլն։ Եվ գոյություն ունի սեր, որը կոչվում է չնայած։ Ես քեզ սիրում եմ չնայած, որ դու ունես մեղքեր, թերություններ, խնդիրներ, ցավ։ Եվ այդ սերը, հենց այդ սերն է, որ Աստվածային սերն է։ Որովհետև ինքը մեզ սիրեց չնայած մեր մեղքերի։ Ինքը մեզ համար զոհվեց, երբ որ մենք թաղված էինք մեղքի մեջ ու չէինք ճանաչում իրան։ Հիմա օրինակ մենք այդ սիրո հստակեցումները շատերի մոտ ենք տեսնում։ Քիմ Քարդաշյանը օրինակ չի, որ ես տեղ բերեմ, հաշվի առնելով այն ինքը ինչով է հայտնի եւ ինչ է անում, բայց ես կարծում եմ, որ իր մեջ կա այդ սերը։ Ինչի եմ դա ասում, որովհետև երբ որ ինքը եկավ Հայաստան, իրան շատ բաներ ասեցին ու շատ բաներ արեցին։ Եկեղեցին նույնիսկ չթողեցին Գյումրի մտներ, բայց նա չնայած դրան շարունակում է սիրել իր ազգը, իր երկիրը։ Տեսնում եք, չնայած դրան շարունակում է սիրել իր ազգը։ Եվ բարձրաձայնում է այսօր Ադրբեջանի ագրեսիայի դեմ։ Կարար չհետաքրքրվեր։ Իր աուդիտորիան դրանով հետաքրքրված չի։ Բայց ինքը ամեն անգամ բերում է մեր խնդիրները, իր հարթակ եւ խոսում է, բարձրաձայնում է, ինչու, որովհետեւ չնայած դրան սիրում է իր ազգը։ Բայց Մարգարիտա Սիմոնյանը ինչա դա, բացարձակ կապ չունի Աստծո սիրո հետ։ Քանի որ ինքը հիշում է, երբ որ ինքը հայ է, միայն այն ժամանակ, երբ որ վատ բան պիտի ասի հայերի մասին։ Հստակ երևում է, ովքեր են այդ սերը իրանց մեջ կրողները։
2018 թվականին այն միախմբությունը, այն սերը, որ թևածում էր ու միջև հիմա կա, դա աստվածային է։ Ու դա պրոստը չի, դա ծրագիր է։ Դա ուղղորդված սեր է, նպատակային սեր է։ Եղբայրական սերը, այն սերը, որ ձեր մեջ կա, շատ պինդ պահեք, շատ պինդ։ Ինքը աստվածային գերբնական պարգև է։ Վերևից, երկնքից, դրախտից թափվող առատ աղբյուր է։ Լույս է։ Կրեք ձեր մեջ ինչքան կարաք շատ եւ ավելի շատ բան կփոխվի ձեր կյանքում։ Ձեր ազգի մեջ, մեր ազգի մեջ, ձեր չասեմ մեր, ես էլ եմ ձեզնից։ Մեր ազգի մեջ շատ բան կփոխվի, մեր համայնքների մեջ կփոխվի։ Աստծո համար տարբերություն չկա, դու հայ ես, Սփյուռքից ես, Արցախից ես, թե Հայաստանից, ինքը սիրում է հայ ազգը։ Որտեղ էլ որ նրանք լինեն, ինչ էլ որ անեն, ինչ էլ որ արել են, անկախ ամեն ինչից, չնայած ամեն ինչի, անկախ ամեն ինչից, ինքը մեզ սիրում է։ Ու մեզ կանչում է։ Կանչում է, ինչպես դրախտում Ադամին էր կանչում։ Ես ուզում եմ ձեր հետ կիսվեմ սա, որ դուք իմանաք, որ ինքը մեզ կանչում է։ Եվ ամենաճիշտ ձևը Աստծո հետ հարաբերվելու իրան ճանաչելն է։ Ինչպես կարող ես դու մարդուն ճանաչես, եթե դու նրա մասին ոչինչ չգիտես։ Ինչպես կարող ես սիրես մեկին, եթե դու նրա մասին ոչինչ չգիտես։ Մենք առաջին քրիստոնյա ազգը լինելով, մեզանից շատերը Աստվածաշունչ չեն կարդացել։ Ուստի Աստծուն չեն ճանաչում անձնապես։ Իսկ Աստված կանչում է։ Որտեղ ես, Ադամ, որտեղ ես, հայ։ Ինչու չես կարդում իմ Աստվածաշունչ, ինչու ինձ չես փնտրում, ինձ չես ճանաչում, ինչու չես ուզում իմ հետ մտերմանալ, ընկերանալ, իմ եղբայրը լինել, իմ որդին, իմ զավակը։ Աստվածաշունչից է սկսում Աստծուն ճանաչելը։ Աղոթքի միջոցով, երբ որ Աստվածաշունչն է քեզ հետ խոսում, մի հատ խոսք կա, ասում է Աստված է քեզ հետ խոսում, երբ որ դու աղոթում ես, դու ես Աստծո հետ խոսում։ Ուզում ենք բոլորս, որ բոլորիս աղոթքները պատասխան տրվի, բայց չենք աղոթում։ Աղոթք պիտի լինի, չէ՞, որ պատասխան լինի։ Ու միշտ չի, որ աղոթքի պատասխանը այո է, երբեմն այն ոչ է, կամ ոչ հիմա։ Ու պետք չի նեղանալ Աստծուց ու մեղադրել Աստծուն, որ պատասխանը ոչ էր։ Հետ կնայեք հետագայում ու կհասկանաք ու շնորհակալ կլինեք, որ այդ աղոթքի պատասխանը ոչ եղավ այդ ժամանակ։ Աղոթքը մի բան է, որ բացում է դրախտի դռներ ու փակում դժոխքինը։ Աղոթեք ցանկացած պարագայում, ինչ խրամատում ես աղոթի, խրամատում զինվոր ունես աղոթի, համալսարանում ուսանող ունես աղոթի, երեխաներ ունես աղոթի նրանց համար, ծնողներիդ համար աղոթի, քեզ համար աղոթի, երկրիդ համար աղոթի, հողիդ համար, ջրի ջուրդ օրնի բնությունը, օրնի բերքդ, օրնի հողդ, հայ ազգդ, Սփյուռքիդ, օգնի Հայաստանդ, օրնի Հայաստանդ։ Ամեն օրնանք դա իրականանում է։ Օրնեցեք ձեզ աղոթքների միջոցով։ Ինչ է ասում Աստվածաշունչը։ Մինչև դրան անցնելը մի բան էլ ասեմ։ Ես ուզում եմ, որ մենք ազգովի, քանի որ մենք մեծ փորձության միջով անցանք ու փառահեղ ձևով անցանք, ապացուցելով, որ Աստված մեզ հետ է, քանզի ոչ թե զենքն ու զինամթերքի գեր ժամանակակից լինելն ու քանակը դեր խաղաց, այլ մարդու միտքը, կազմակերպվածությունը, միախմբվածությունը։ Այն ինչ որ այսօր Մոսկվայում կատարվում է, սա պարզապես թասիբ չի, ժողովուրդ ջան, սա պարզապես սեր չի, որ արտահայտվում է, սա նաև էկոնոմիկան, տնտեսական պատերազմ է։ Սփյուռքում այսօր ինչ որ կատարվում է, սա պատերազմ է։ Ուրիշ հարթակի վրա, բայց պատերազմը պայքար է։ Ուստի ամեն պարագայում ուրելին է աղոթի, որ առաջնորդվես ճիշտ ձևով և Աստծո կողմից։ Այն, որ կատարվեց այսօր այն փառահեղ հաղթանակը, որ մենք կարելի ասել նշեցինք, դա եղավ մեր միասնականության, մեր սիրո, մեր
ինտելեկտի շնորհիվ, որ այս ամենը տրվում Աստծուց։ Այսօր աշխարհի հզորները, ոչ Պուտինը, ոչ Տրամպը, ոչ Բիլ Գեյթսը, ոչ աշխարհի ոչ մի հարուստ ու փառահեղ մարդ, որ ամենազորեն չեն կարող կառավարել իրանց մի վարքյան հետո շնչելու ունակությունը։ Չեն կարող։ Երբ որ մահը հասավ, իրանք որոշող չեն։ Որոշվում է երկնքում ու կառավարվում է երկնքում։ Այսօր ամեն ինչ որ մենք ունենք, որոշվում է երկնքում ու կառավարվում է երկնքից։ Մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին, մեր արարքները, մեր կյանքը, երեք, այսօր եւ վաղը, ամեն ինչը, աշխարհը կառավարվում է երկնքից։ Եվ որպեսզի մենք նույն մելոդիայի տակ երգենք, ինչ որ երկնքում արվում է, մենք պիտի ճանաչենք Աստծուն ու նրա ծրագրերը ու իմանանք ինչ ասը մեր հայերի մասին։ Ինչ ծրագրեր ունի մեր հետ։ Ինչպես կարելի է սիրել աստվածային սիրով, եղբայրական սիրով, պետությունը, ազգը, երկիրը։ Դրա համար ես ուզում եմ, որ մենք ազգովին նշելու համար այս փառահեղ ուրեմն Աստծո միջամտությունը մեր կյանքում, մեր երկրի կյանքում, մեր ազգի կյանքում եւ այս միավորվածությունը, որ նորից խանդավառություն բերեց աշխարհի բոլոր համայնքներում ու Հայաստանում, ես ուզում եմ, որ մենք ծոմապահություն անենք, ովքեր որ կցանկանան միանալ ինձ, Դանիելի ծոմապահությունը, որը մրգեր, բանջարեղեն, հյութեր, ջուր, դա է միայն, ոչ մի կենթանական, ոչ մի բան եւ ձեթ, ինչ որ կարող եք տապակել նույնիսկ բանջարեղենը, բայց ձեթով։ 7 օր, ինչպես որ ամեն 21 օր, ինչպես որ արեց Դանիելը, 21 օր, եթե կարող եք պահեք ինձ հետ, եթե չեք կարող, խնդիր չկա, կարող եք միայն աղոթքներով միանալ, եւ ամենակարևորը ծոմապահության, որ հիշեք, երբ որ քաղց եք զգում, հիշեք, որ դուք պետք է աղոթեք Աստծուն եւ փառք տաք իրեն ամենի համար, ինչ որ ունեք, եւ այն ամենի համար, որ դեռ պիտի ունենաք։ Ձեր ապագան էլ օրնեք, ապագան եւ ապագա բոլոր այն հաղթանակները, որ դեռ մենք ազգովի պիտի նշենք։ Իսկ ինչ ասում Աստվածաշունչը Աստծո սիրո մասին ազգերի նկատմամբ։ Դավթի Սաղմոսներից 33-ի 12-ից 22-ը ասում է. Երանի այն ազգին, որի օգնականը Տեր Աստված է։ Երանի այն ժողովրդին, մենք երանելի ենք ժողովուրդ, որին իր համար նա ժառանգություն ընտրեց։ Տերը երկնքից նայեց բոլոր մարդկանց որդիներին, իր պատրաստած բնակատեղից դիտեց աշխարհի բոլոր բնակիչներին։ Նա, որ ստեղծել է նրանցից յուրաքանչյուրի սիրտը, հաշիվ է առնում նրանց բոլոր գործերը։ Թագավորն իր զորքի բազմությամբ չի փրկվի եւ ոչ էլ հսկան իր մեծ ուժով։ Ձին անօգուտ է փրկության համար եւ մեծ ուժով հանդերձ չի փրկի հետզյալին։ Տիրոջ աչքն իր երկյուղածծածների եւ իր ողորմությունը հուսացողների վրա է։ Մահից փրկելու նրանց անձը եւ սովի ժամանակ կերակրելու համար նրանց։ Մեր հոգիները սպասում են Տիրոջը, քանզի նա մեր օգնականն է ու պաշտպանը։ Նրանով թող ուրախանան մեր սրտերը եւ մենք նրա սուրբ անունի վրա հույս դնենք։ Թող ողորմությունը Տեր լինի մեզ վրա, մեր Հայաստանի վրա, մեր հայերի վրա, մեր հայկական սփյուռքի վրա, մեր հողի ջրի վրա, ինչպես եւ մեր հույսը դրինք քեզ վրա։ Ամեն ու հալելույա։ Այսքան ունեի ձեզ համար պատրաստած, շատ չեմ ուզում ասեմ, Աստծո սիրը դա խոսքերով բնութագրելի չի, դա զգալու է։ Իսկ եթե միջև մա չեք ճաշակել այդ սերը ձեր սրտում, դեռ աղոթեք եւ այն կտրվի ձեզ։ Աղոթքները պատասխան ունեն, հատկապես եթե սրտից են հնչում։ Աղոթքը շատ մեծ զենք է։ Աշխարհի ամենաուժեղ զենքը եւ երկնքում եւ երկրի վրա դա աղոթքն է։ Սովորեք ու աղոթեք, ու աղոթքի մեջ շատ եղեք։ Չաղոթող քրիստոնյան մեռած քրիստոնյա է։ Շատ աղոթք կարեք ու Աստվածաշունչ կարդացեք։ Եվ թող այս սերը, որ մենք ունենք հիմա մեկ մեր ազգի նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, ավելի արտացոլվի նաև Աստծո նկատմամբ, քանզի դրա աղբյուրը հենց Աստված է, Աստված ինքը սեր է։ Այսքանը ես էլ եմ ձեզ սիրում աստվածային սիրով, այն սիրով, որ իմ սրտում դրվել է, ես որ միշտ ասում եմ, դա հենց դրա համար եմ ասում, իմ սրտում դա դրվել է, ունի կոնկրետ ամսաթիվ 2016 թվական ապրիլի 2, այ հենց այդ սիրով, ես սիրում եմ ձեզ բոլորիդ, որովհետև դա աստվածային է ու ձեզ բոլորին է ուղղված նրա կողմից։ Հաջողություն ձեզ, Աստված բոլորիս օրհնի մեր Հայաստանը, հաջողություն։